Ես շատ ուրախ եմ, որ բոլորի աշխատավարձը չի բարձրանալու, սրա մասին արտահայտվել եմ, ևս մեկ անգամ ցանկանում եմ արտահայտվել, որ իրականում ժամանակն է, որ մենք բանակի խնդիրների մասին խոսենք ու անարդարացի կլինի, որ մենք բոլոր զինծառայողների աշխատավարձը բարձրացնենք հավասարաչափ, որտեղ գաղտնիք չէ, որ ունենք պայմանագրային զինծառայողներ, ովքեր լավ չեն տիրապետում կամ չեն տիրապետում այն զենքին, որին կցված են։ Օրինակ, ինչու պետք է այդ զինծառայողի աշխատավարձը ընդհանրապես բարձրանա։ Կամ ֆիս պատրաստության դասերին չեն ներկայանում, ֆիս պատրաստությունը զրոյական աստիճանի վրա, օրինակ, չեն կարողանում 100 մետր կամ 1 կիլոմետր վազել։ Ասենք, ինչու պետք է այդ զինծառայողը ակնկալի, որ իր աշխատավարձը պետք է բարձրանա։ Ու սա նաև մոտիվացիա է, սա սոցիալական ծրագիր չի, որ մենք զինծառայողների կյանքի որակը բարձրացնենք։ Սա բանակը հզորացնելու ծրագիր է, որը նաև զուգահեռ իր հետ բերում է զինծառայողների սոցիալական վիճակի բարձրացման։ Բայց սա պետք է տեղի ունենա երկրորդական խնդիրը, զինծառայողների սոցիալական խնդիրը լուծելու առաջնային խնդիրը, դրանց մարտունակության բարձրացնելու խնդիրն է։ Ու պարոն նախարար, ուզում եմ այս խնդիրների մասին խոսելով մի քանի հարց տալ։ Բանակում բազմաթիվ խնդիրներ ունենք, որոնց մասին լարված իրավիճակի բերումով, պատերազմական իրավիճակի բերումով չենք խոսում, որ թուրքը չիմանա, չուրախանա, բայց այդ խնդիրները կան ու դրա մասին կարծում եմ պետք է կամաց-կամաց սկսենք խոսել ու հասկանալ ինչպես ենք դրանց պայքարում, քանի որ միջև խնդիրների մասին չես խոսում, դժվար է դրանց դեմ պայքարելը, օրինակ շատ է տարածված զինծառայողների շրջանում վիճակախաղերով զբաղվելը կամ վիճակախաղեր ընդհանրապես անելը, խմելը, թմրանյութեր օգտագործելը եւ այլ խախտումներ, որոնք բանակում այս պահին զանգցանքներ կամ հանցանքներ, որոնք արկային ինչ-ինչ մակարդակներում ցանկանա իմանալ պաշտպանության նախարարությունը ինչ կարելի ձեռնարկում, օրինակ վիճակախաղերի դեմ այդ պայքարին։ Ես գիտեմ, որ որոշակի աշխատանքներ գնում են, բայց կուզենամ սրա մասին բարձրաձայնենք ու այս ամբյոնը օգտագործենք։ Օրինակի նախագիծը շատ լավ նա, բայց ինչպես նաև գործընկերների հարցերից կարողացանք կռահել, մեր հասարակությունը չի ընկալել, ինչի մասին է օրենքը, եւ կարծում եմ, որ օրինակ ես երբ Արցախում էի, Արցախի հերոստատեսությամբ շատ հաճախ բարբերաբար գովազդվում է, որ կարող եք դիմել եւ դառնալ պաշտպանության բանակում զինծառայող կամ պայմանագրային զինծառայող, եւ հերոստատեսությամբ շատ հաճախակի նշվում է պայմանները, օրինակ ինչ ծրագիր կան նման, որպեսի նաև հերոստատեսությամբ դրա մասին խոսվի ու նաև պարզ մարդկանց բացատրվի, քանի որ ոչ բոլորն են նաև կառավարության նիստերը կամ ազգային ժողովի նիստերը եւ չեն կարողանում լավ ինֆորմացվել։ Եվ երրորդ հարցը, պարոն նախարար, բանակում առաջխաղացման հարցը, հաճախ ասում են, որ բանակում այն նախկինում դա ակնհայտ փաստ էր, որ բանակում կարող է առաջխաղացման գնալ այն զինծառայողը, ով ունի ծանոթներ, բարեկամներ, 12 աղբերների հետ ինչ-որ կապեր եւ այլն, ու այդ աստիճանավանդակով կարող էր առաջխաղացում լինել։ Հիմա խոսվում է, որ կան շրջանակներ, որ խոսում են, որ բանակում բան չի փոխվել եւ առաջխաղացում կարող ես ունենալ, եթե ունես լավ կապեր, կցանկանամ նաեւ սրան անդրադառնալ, ինչպես է բանակում տեղի ունենում առաջխաղացումը ընդհանրապես եւ ինչպես է ընտրվում նոր կադրերը թափուր պաշտոնների համար։ Շնորհակալություն Վարսավսյանին, որ իհարկե հասարակության հետ պետք է շատ խոսել բոլոր միջոցներով, ազգային ժողովի ամբյունից, հերոստատության, մամուլի մեր գործընկերները անդադար խնդրում ենք լուսաբանեք այն, ինչը բովանդակությունը վերաբերվելու է մեր բանակի հզորացմանը, կայացմանը եւ մեր երկրի անվտանգությանը, բայց սենսացիաների հետեւից գնում, բայց ոչինչ, այս բոլոր փաթեթները, որոնք օր-օրի ավելանում են, դա ամբողջական են դարձնում այս խնդիրների լուծումը։ 12 եղբայրներ, ես գիտեմ, որ այլևս չկան, եղբայրներ կան, բայց դրանք այլևս 12-ը չեն, եւ նրանց հովանավորությունը վերջացավ գուցե 2 տարի առաջ արդեն։ Իսկ ինչ վերաբերվում է ծանոթ բարեկամ, հենց այս բոլոր նախաձեռնությունները, այս համակարգերը, որ դրվում են, հենց ծանոթ բարեկամների դեմ պատաշարվում, ես այդպես եմ ընկալել եւ իմ խոսքում միշտ անդրադառնում եմ այս բարեփոխումներին, որը անվանել ենք պատերազմի դասեր քաղելու համակարգի ստեղծում։ Պարոն նախարար, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, խնդիրների մասին ոչ թե պետք չխոսել, պետք է շատ խոսել,
Իհարկե, խնդիրներ ունենում են երկու մաս՝ հրապարակային եւ փակ մաս։ Եվ պարոն Քոչարյանը միշտ կարող է նախաձեռնել փակ քննարկումներ, որին ես միշտ պատրաստակամ եմ գալ ու պատասխանել ձեր հարցերին, նաեւ ակնկալել ձեր օժանդակությունը, օգնությունը։ Բանակը զերծ չէ խնդիրներից, այլ խնդիրները շատ են, այդու նաեւ արատավոր երևույթներից։ Մենք դրա դեմ հետևականորեն պայքարում ենք, բայց այո, օրենսդրական մի շարք նախաձեռնությունների կարիք կա, ոչ թե նրա համար, որ դրա հիմնական աղբյուրը եւ օրերանը բանակն է, ամենևին։ Բանակը հասարակության արտացոլումն է, բաղկացուցիչն է, եւ ուղղակի այնինչ բաց հասարակության մեջ թույլատրելի է կարելի է, բանակում արգելված է լինում երբեմն։ Եվ պետք է ուղղակի տարբեր նախաձեռնություններով ու արգելքներով դրանք սահմանափակենք, ընդհուպ արմատախիլ անենք։ Եվ այստեղ ձեր աջակցությունը իհարկե անհրաժեշտ է ունենալ։ Երբ կունենանք փակ քննարկում, սրա մասին ավելի մանրամասն կխոսենք, այո, քայլեր ձեռնարկում ենք, այդտուն նաև սմարթֆոն հեռախոսների սահմանափակման պրոցեսը, այդ ամենը միտված է նրան, որ զինվորականությունը զբաղվի իր գործով, իր անելիքով, մասնավորապես իր զորամասի, իր ծառայության շրջանակներում։ Քավլիցի տանը ոչ մեկին չի արգելում հեռախոս ունենալ կամ սմարթֆոն հեռախոս ունենալ։ Մյուս հարցը, ինչ վերաբերում է քարոզին, երբ երկրորդ ընթերցման օրենքը կընդունվի, բնականաբար կլինի նաև հեռուստատեսության դրա մասին գովաստ, սոցիալական հոլովակներ, որտեղ մարդկանց կներկայացնենք, թե ինչ փոփոխություններ կան եւ ինչ հնարավորություններ ունեն նրանք։ Մնացած ամեն ինչ, ասում եմ, քննարկելի է, մի մասը ուղղակի փակ։ Շնորհակալ եմ։ Ասում եմ, որ փակ մասի գաղափարը բոլորը ընդունեցին, որ դա պետք է անենք, եւ եթե կան կուտակված հարցեր, գոնե հազարավոր անդամներ իմանան, որպես իրենց մասնակցությունն էլ պաշտպանական գերատեսչության հետ առողջացման ծրագրերին ինչպիսի մասնակցություն կարող ենք ունենալ։